ինչպես նշեցիք, պարոն վարչապետ, այս դեպքում իսկապես գումարը եւ պետական ռեսուրսը մենք տրամադրում ենք ոչ թե հաստատությանը, այլ մարդուն, այսինքն քաղաքացուն, ով ունի ծառայությունների կարիք, եւ թե որ ծառայությունը կընտրի այս երեխան, տարեց մարդը կամ հաշմանդամություն ունեցող անձը, արդեն մեծամասնամբ կախված կլինի այդ ծառայության որակից, թե ինչպիսի ծառայություններ է մատուցվում, ինչպես նշեցի, աջակցող սարքերի դեպքում մենք ունենք զգալի բարեփոխում արդեն, որովհետև դաշտը մեծացել է, որակը բարձրացել է, մրցակիցները ավելացել են եւ այստեղ շահում է բացառապես քաղաքացին, այսինքն մենք պետական միջոցների տնտեսում չենք իրականացնում, մենք նույնիսկ ավելին այս դեպքում գուցե կարիք լինի ավելացնելու, որովհետև անձակենտրոն ֆինանսավորում է ավելի լինելու, բայց դրա արդյունքում արդյունավետությունն է ավելանալու, եւ նաեւ հիշեցնեմ, որ 20 թվականից 3300 երեխայի համար հանրապետության 10 մարզերում կտրամադրվեն ծառայություններ, ցերեկային ծառայություններ, այսինքն սա նաեւ կտա հնարավորություն, որպիսի երեխան ապրելով իր ընտանիքում հաճախի իր համայնքի դպրոցը ստանա իր համայնքում, այսինքն գիշերօթիկում ոչ թե քնի, այլ քնի իր ընտանիքում, քնի իր տանը բնականաբար, եւ իհարկե այստեղ մենք ենթադրում ենք, նաեւ պլանավորում ենք աջակցություն ընտանիքին, այսինքն կենցաղային պայմանների բարելավում, աշխատանքային հնարավորությունների ստեղծում, եւ միայն այդ պայմանները ստեղծելու արդյունքում մենք երեխաների վերադարձը կարող ենք ապահովել ընտանիք, եւ դրան զուգահեռ նաեւ տրամադրել ծառայություններ, որոնք իրականացվեն արդեն մասնագիտացված հասարակական կազմակերպությունների կողմից ավելի արդյունավետ միջոցով։ Տիկին Բաթյան, շատ կարևոր է նաեւ, որ մենք այս ինստիտուցիոնալ բարեփոխումները երբ որ անում ենք, մենք ճիշտ ասում ենք, ֆինանսները պետք է գնան մարդու հետևից, այսինքն դա շատ կարևոր ուղղություն է, բայց շատ կարևոր է, որ մենք միանգամից փաթեթով լուծենք եւ փակենք բոլոր սողանցքները եւ շատ խիստ վերահսկողություն ունենանք, որ այդ կոպեկ փախցնոցիների հնարավոր վտանգները խստորեն վերահսկենք եւ կառավարենք։ Շատ կարեւոր է, որ այդ գումարները հասնեն հասյատերին ճշգրիտ, այնպես ինչպես մենք ցանկանում ենք եւ ինչպես նախատեսված է, եւ այստեղ մեր բոլոր վերահսկողական մեխանիզմները պետք է շատ հստակ աշխատեն։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։